Արտահերտնից կառավարությունում գործադիրի որոշման քնչական կոմիտեի նախագահ է նշանակվել Արգիշտի Քարամյանը։ Հարցեր կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանի սահմանադրական դատարանում շարունակվում է 4 քաղաքական ուժերի արտահերտ խորհրդարանական ընտրությունների արդյունքները վիճարկող դիմումների քննարկումը։ Մեղրիի նախկին համայնքապետ Մխիթար Զաքարյանը ձերբակալված է, Զաքարյանի փաստաբանը ձերբակալման հիմքերը անհիմն է որակել։ Այցելություն Ամարասի և Գանձասարի վանքեր, ավելի քան 90 ուխտավոր Արցախից հայկական վանքեր են այցելել ռուս խաղաղապահների ուղեկցությամբ։ Մինսկի խմբի համանախագահ երկրների դեսպանները չեն ընդունել պաշտոնական Բաքվի հրավերն ու չեն այցելել Շուշի Արտյոմ Երկանյանի անդրադարձը Ադրբեջանում բարձրացրած աղմուկին։ Անհարգալից վերաբերմունք ու վայրենի պար հայկական եկեղեցու Խաչի շուրջ Ստամբուլի Սուրբ Թագավոր եկեղեցու նկատմամբ անհարգալից վերաբերմունք դրսևորած 3 քաղաքացիներ ձերբակալվել են։ Եվրամիությունը 6 ամսով երկարաձգել է Ռուսաստանի դեմ ոլորտային տնտեսական պատժամիջոցները։ Ծեծկրտուկ Վրաստանի խորհրդարանում ընդդիմադիր կուսակցությունների պատգամավորների և իշխանությունների ներկայացուցիչների միջև ցուցարարները պահանջում են վարչապետի հրաժարականը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը նախազգուշացնում է համավարակի 4-րդ ալիքի մասին Հայաստանը հայտարարված կարանտինի ժամկետը երկարաձգել է 6 ամսով ու փոխել երկիր մուտք գործելու պահանջները։ Բարի երեկո, հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Տեղի ունեցել կառավարության արտահերտ նիստ, որը վարել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Այսօրվա արտահերտ նիստում կառավարությունը հաստատել է 2022-ից 2024 թվականների պետական միջնաժամկետ ծախսերի և կառավարության պարտքի բեռի նվազեցման 2022-ից 2026 թվականների ծրագրերը։ Գործադիրը նաև հավանություն է տվել պղնձի և մոլիբդենի խտանյութերի արտահանման լիցենզիայի տրամադրման համար Տուրք սահմանելու նախագծին։ Բացի այդ, կառավարության որոշմամբ Հայկ Գրիգորյան ազատվել է քնչական կոմիտեի նախագահի պաշտոնից։ Մեկ այլ որոշմամբ այդ պաշտոնում նշանակվել է Արգիշտի Քյարամյանը։ Նա մինչ այդ զբաղեցնում էր կոմիտեի նախագահի տեղակալի պաշտոնը։ Քնչական կոմիտեն մեր ամենամեծ քնչական մարմինն է, որը կատարում է իրականացնում է նախաքննության Հայաստանի Հանրապետությունում առյուծի բաժինը և մենք պետք է միշտ անընդհատ մտածենք կոմիտեի և ընդհանրապես մեր նախաքննության մարմինների, իրավապահ մարմինների արդյունավետ դության բարձրացման ուղղությամբ և իհարկե ես համոզված եմ, որ պարոն Գրիգորյանը նաև իր գիտելիքները և փորձը կգիսի, արդեն իսկ կիսել է և կշարունակի կիսել պարոն Քյարամյանի հետ և բոլոր միջոցներով կաջակցի պարոն Քյարամյանին, որպեսզի նրա գործունեությունը քնչական կոմիտեի նախագահի պաշտոնում լինի արդյունավետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հյուրընկալել է Հայաստանի ազգային հերոս արգենտինահայ գործարար բարերար Էդուարդո Էրնեկյանին։ Էրնեկյանը շնորհավորել է Նիկոլ Փաշինյանին ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի կապակցությամբ։ Զրուցակիցները քննարկել են Հայաստանում Արմենիա միջազգային օդանավակայաններ ընկերության կողմից իրականացվող ծրագրերը, մասնավորապես անդրադարձ է եղել ընկերությանը կոնցենսիոն կառավարման տրված Երևանի Զվարթնոց, Գյումրիի Շիրակ օդանավակայանների զարգացմանը, ենթակառուցվածքների բարելավմանը, վերանորոգմանը և հետագա շահագործմանը վերաբերող հարցերի։ Փաշինյանը և Էրնեկյանը մտքեր են փոխանակել նաև վերջինիս պատկանող ընկերությունների կողմից Հայաստանում իրականացվող և առաջիկայում նախատեսվող այլ բիզնես ծրագրերի շուրջ։ Սահմանադրական դատարանում առավոտյան ժամը 10-ից շարունակվում է Հայաստան և պատիվ ունեմ Դաշինքների, Զարթոնգ և Հայոց Հայրենիք ուսակցությունների կողմից ընտրությունների արդյունքների վիճարկման միասնական քննությունը։ Հիշեցնենք, որ դատական նիստը մեկնարկել է հուլիսի 9-ին, անցած օրերի ընթացքում Սահմանադրական դատարանը լսել է ընտրությունների արդյունքները վիճարկող 4 քաղաքական ուժերի շահերի ներկայացուցիչների փաստարկներն ու հիմնավորումները, ինչպես նաև հարցեր ուղել նրանց։ Ընտրությունների արդյունքները վիճարկող կողմերն այսօր հարցեր են ուղել կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանին, լսել գլխավոր դատախազության և ոստիկանության ներկայացուցիչների ելույթները։ Ինչպես կարող է կուսակցությունը կամ թեկնածուն բողոքարկել այն տեղամասի քվեարկության արդյունքները, որտեղ վերահաշվարկ է եղել և որին ինքը ներկա չի եղել, հարցնում է Զարթոնգ կուսակցության ներկայացուցիչ Գևորգ Մկրչյանը։ Տիգրան Մկրչյանը նախ փաստում է, այդպիսի բողոք չի եղել։ Ընդրական գործընթացի յուրաքանչյուր սուբյեկտ իր գործառույթները պետք է իրականացնի հաշվի առնելով ընդրական օրենսգրքի պահանջները։ Դրանք պահանջներ են, որոնք կհնչի սահմանել, դրանք օրենքն է սահմանել։ Ձեր կուսակցության ներկայացուցիչների կողմից ներկայացվել է 4 դիմում, 4-ով էլ իրականացվել է այդ վերահաշվարկը առանց որևէ խնդրի։
Քվեաթ հերթիկները եւ դրոշ մակնիկները այս անգամի տարբերություն մյուս ընտրությունների տպվել են Հայաստանում։ Կար հնարավորություն վերահսկելու, որ դրանք չտպվեին ավելին, քան անհրաժեշտ էր, եւ վերահսկել, որ դրանք օրինակ չհայտնվեին որևէ տեխնացուի ձեռքին, հարցնում է հայոց հայրենի կուսակցության ներկայացուցիչ Արտա Գալստյանը։ Այս պահի դրությամբ պոտենցիալ ընտրակերտարը արդեն ունի քվեաթ հերթիկը, հավանաբար կարող է ունենալ դրոշման կնիքը, դրոշման կնիքը բացառվում է, եթե կրկնակի տպագրություն եղավ դիցուկ գործող իշխանության հրահանգով, լինելու էր թե ոչ։ Չի կարող տեղի ունենալ նման բան ընդհանրապես, բացառում եմ 100%։ Դուք այդ տպարանի սեփականատերն եք։ Ոչ, ես սեփականատեր չեմ, բայց ես գիտեմ, որ ոչ։ Ես սկզբունքորեն ես ասում եմ, երաշխիքը, մենք ինչ երաշխիք ունենք, որ դա կրկնակի բանավեճի չվերաբերացնենք, իրականում տեսեք, եթե մենք այս տրամաբանության պատասխանատվությամբ հիպոթետիկ իրավիճակներ զարգացնենք եւ հետո այդ իրավիճակների վրա վերել հարցեր տակ, մենք կարող ենք անսահմանափակ ժամանակում այստեղ, որտեղ չեմ կասկածում որևէ մեկի հնարավորությունի վրա բազմաթիվ հիպոթետիկ իրավիճակներ առաջադրել պատասխանատվությամբ։ Արտա Գալստյանը նաև հիշեցնում է հունիսի 19-ին դեռևս մինչ քվեարկության մեկնարկը վարչապետի պաշտոնակատարի հետևյալ հայտարարությունը։ Տեղի են ունեցել եւ բացահայտված են արդեն իսկ աննախադեպ քանակի ընտրակաշարքի դեպքեր եւ աննախադեպ քանակի ընտրական այլ խախտումներ։ Հիմա ես ուզում եմ հասկանամ ձեր որոշումը անվավերջ ճանաչելու վերաբերյալ ձեր բոլոր այս ընդդումները եւ պետության ամենաինֆորմացված մարդու այս արտահայտությունը ընտրությունից մեկ օր առաջ ես ինչպես համադրեմ։ Ես իմ ընդդումները, որոնք որ ներկայացրել եմ հանձնաժողովի անդամ անունից, դրանք ըստեղության ընդդում են։ Դիմող կողմերը հարցեր չունեին այլևս, հարցեր ուղղելու հերթը դատարանինն է։ Հնարավոր է այնպիսի իրավիճակ, որը ներկայացված է Զարթոն կուսակցության դիմումում, գոյություն չունեցող հասցեում հաշվառված անձին ընդգրկված եղել են ընտրացուցակներում, հարցնում է Երվանդ Խունդկարյանը։ Այդ հասցեի հետ կապված մարդ ունեցել է որոշակի հասցե, այդ հասցեով ա եղել հաշվառված այդ տեղամասումը ընդգրկվել եւ դրանով պայմանավորված չեմ կարծում, որ ընդրողի առումով արդե որևէ խախտում։ Վարչական ռեսուրսի չարաշահում է, թե ոչ նախընտրական քարոզարշավի ժամանակ պետական պահպանության ծառայողների վարչապետի աշխատակազմի օպերատորների ներգրավվածությունը։ Արդարադատության նախարարի պաշտոնակատարը ներկայացնում է Հայաստան Դաշինքի կողմից ներկայացված տեսանյութերը։ Ճիշտ եմ հիշում, որ վարչական դատարանը որևէ թվարկված դեպքերով վարչական ռեսուրսի չարաշահման դեպք չի արձանագրել։ Հիշալ դատական ակտով վարչական դատարանը բաժանել էր ըստեղության 5 իմ վկայակոչախմբի և հարցերին հերթով անդրադառնալով ըստեղության ակտով փաստել էր 3 ծառայողների կողմից ընդամենը, ուրեմն խախտման հանգամանք ըստեղության։ Դատախազության ներկայացուցիչ Կարեն Միշարյանը ներկայացնում է այն քրեական գործերի վիճակագրությունը, որոնք հարուցվել են նախընտրական քարոշչության ժամանակ եւ քվեարկության օրը։ Կատարված քնչական գործողությունների եւ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում 60 դեպքով հարուցվել են քրեական գործեր, որոնցից 26-ը ընտրակաշարք տալու ստանալու ընտրակաշարքի միջնորդության, 8-ը նախընտրական պաստառների վնասման ոչնչացման, 4-ը նախընտրական քարոշչությանը մասնակցելուն կամ չմասնակցելուն հարկադրելու, 4-ը ընտրական իրավունքի իրականացմանը ընտրական հանձնաժողովների աշխատանքներին կամ ընտրությանը մասնակցող անձանց լիազորությունների իրականացմանը խոչընդոտելու։ Դատախազության ներկայացուցիչները խոսում են դիմումներում արկա ընտրական առերևույթ խախտումների վերաբերյալ կատարված աշխատանքի, հարուցված վարույթների ձերբակալությունների կալանավորումների մասին։ Մոտ 1000 էջ է նրանց ելույթը։ Ես չեմ կարծում, որ այդ 1000 էջերն էլ ընդհանրապես նյութեր են, որոնք առնչվում են այս գործին։ Ուսից միջնորդում եմ դատարանին, չեմ ցնել այդ նյութերը որպես այս գործի հետ առնչություն ունեցող նյութ։ Պատկերացնենք մի պահ, որ դատախազությունը հարուցել է 10,000 քրեական գործ, 10,000-ն էլ պատիվ ունեմ Դաշինքի, որ ոչ ոք ուրիշի վրա չմտածի, ու բերեց այդ նյութերը։ Ես կարծում եմ, այդ նյութերը ոչ մի դերակատարում մեր քնվող գործի հետ կապված չունեն։ Որևէ գործով մենք չունենք, նույնիսկ ասես ասեմ, հա, օրինական ուժի մեջ մտած մենք դատավճիռներ չունենք, որ մեզ համար հիմք կլիներ, եւ դրանք չեն էլ կարող որևէ կերպ դրվել համալադրական դատանի որոշման հիմքում, որտեղ վաղը մյուսօր նրանք ամբողջությամբ կարող են փոխվել եւ կալանավորման հանգամանքը զրո նշանակություն ունի, զրո ապացուցական նշանակություն ունի։ Ընդհանրապես հիմնավոր կասկածի շեմն է հաղթահարված, թե հետո այդ գործով ինչ որ դատավճիռ կկայացվի,
ոչ ոք չի կարող ասել։ Դատարանը որոշում է ծանոթանալ դատախազության ներկայացրած ծավալուն նյութերին եւ հետո միայն գնահատել դրան գործի նյութեր են թե ոչ։ Դատավարության կողմերը լսել են նաեւ որպես պատասխանող հանդես եկող հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանին։ Յուրաքանչյուր կուսակցություն կարող էր օգտագործել 90 րոպե անվճարի եթերաժամանակ, սակայն 12 կուսակցություն օգտագործել էր 4-ից 30 րոպե։ Սա մի քիչ տարօրինակ է, երբ որ լսում ես բողոքները տարբեր քաղաքական ուժերի, երբ որ սահմանափակ է իրանց ներկայությունը հանրային հեռուստատեսում եւ այս թիվը հատուկ բերում եմ այդ հասկացանքները փառատելու համար։ Դատավարության կողմերը հարցեր են ուղղել նաև պատասխանող կառույցների ներկայացուցիչներին։ Նշենք, որ սահմանադրական դատարանը այսօր եւս կշարունակի աշխատել մինչև ուշքիշեր։ Լանա Ռաֆայելյան, Հորիզոն։ Մեղրիի նախկին համայնքապետ Մխիթար Զաքարյանը ձերբակալված է, այս մասին հայտնել է քնչական կոմիտեի մամուլի խոսնակ Վարդան Թադևոսյանը։ Ավելի վաղ Զաքարյանի փաստաբան Երեմ Սարգսյանը Facebook-յան իր էջում տեղեկացրել էր, որ այսօր ժամը 00:00-ի սահմաններում պայմանավորվածության համաձայն ինքնակամ ներկայացել են քրեական ոստիկանության գլխավոր վարչության շենք։ Սարգսյանը իր գրառման մեջ նաև նշել է, որ Զաքարյանի ձերբակալման հիմքերը անհիմն են։ Քնչական կոմիտեի տեղեկացումը, որ քննություն է տարվում պարզելու Գորիսի համայնքապետարանում հայտնաբերված առերևույթ չարաշահումների բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ, հիշեցնենք, որ համայնքապետարանում արձանագրվել են խախտումներ ու չարաշահումներ, որոնց արդյունքում նախնական տվյալներով պետությանը պատճառվել է մոտ 38.5 միլիոն դրամի վնաս։ Քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում հարուցվել է քրեական գործ օրենս գրքի մի շարք հոդվածների հատկանիշներով։ Թողարկումը կշարունակենք կարճատև դադարից հետո։ Շարունակում ենք թողարկումը։ Արցախից հայտնում են, որ ռազմական գործողությունների ընթացքում զոհված եւ ինչ օրս անհետ կորած զինծառայողների աճյունների որոնումներն այսօր իրականացվել են Մարտունու շրջանի Ադրբեջանի կողմից օկուպացված հատվածում։ Որոնումներն արդյունք չեն տվել, հիշեցնենք, որ զինադադարից հետո ինչ օրս հայտնաբերվել եւ տարհանվել է 1604 աճյուն։ Լեռնային Ղարաբաղի ուխտավորները եւ տեղի բնակիչները ռուսական խաղապահ զորախմբի զինծառայողների ուղեկցությամբ այցելել են Ամարաս եւ Գանձասար քրիստոնեական վանքեր։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ Ամարասի վանքի ուղղությամբ ընդհանուր առմամբ ուղեկցել են ավելի քան 50 մարդու, որից 30-ի համար ավտոբուսներ են տրամադրվել, իսկ մյուսները վանքեր են հասել անձնական տրանսպորտով։ Երկրորդ երթուղով Գանձասարի վանք է ուղեկցվել ավելի քան 40 հավատացյալ։ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող Վարանդայի շրջանում աշխատանքներ իրականացնելի սականի վրա պայթել է եւ Լախի շրջանի մի բնակիչ ադրբեջանցին ծանր վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Նոր մանրամասներ են հայտնի դառնում Բաքվում հավատարմագրված օտարերկրյա դեսպանների Շուշի կատարած այցելության մասին։ Այցի վերաբերյալ հայտարարությամբ է հանդես եկել նաև Արցախի արտգործնախարարությունը, թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, եւ ինչպես են մեկնաբանում Արցախի իշխանությունները օտարերկրյա դեսպաների այցը Շուշի։ Ինչ այդ հիշեցնեմ, 46 երկիր ներկայացնող դիվանագիտների այդ այցը կազմակերպվել էր Իլհամ Ալիևի անձնական, ուրեմն, հանձնարարության հիման վրա։ 2 օր է տևել այս այցը, առաջին օրը այցելել էին Շուշի Ֆիզուլիի շրջան, այնտեղ ցանոթացել էին միջազգային օդանավակայանի կառուցման աշխատանքներին։ Այնուհետ Շուշիում այցելել են, ինչպես պաշտոնական աղբյուրներն են նշում, մի շարք պատմական հուշարձաններ, այդ թվում նաև Ղազանչեցոց հայկական եկեղեցին, որը այժմ վերակառուցվում է այնպես, որպեսզի կորցնի իր հայկական արտաքին տեսքը։ Եվ դեսպանները, տեսնելով այդ ամենը, որևէ կերպ չեն արձագանքել, նաև այն երկրների դեսպանները, որոնք սովորաբար համենայն դեպս նման բաներին դեմ են արտահայտվում։ Իդեպ նշեմ, որ այդ այցից 1 օր առաջ Շուշի էին այցելել Ադրբեջանում գրանցված կրոնական կազմակերպությունների ներկայացուցիչները, առաջնորդները, նրանք նույնպես Շուշիում այցելել էին Ղազանչեցոց հայոց եկեղեցին, եւ այդ պատվիրակության կազմում էր նաեւ ռուս ուղապարը եկեղեցու ներկայացուցիչը, որը նույնպես որևէ կերպ չէր գնահատել այն փաստը, որ Ադրբեջանում ադրբեջանցիները փորձում են վերափոխել այդ հայկական տաճարի արտաքին տեսքը։ Ավելին, Բաքվում շատերը պնդում են, թե իբր Ղազանչեցոցը ժամանակին ռուս ուղապարը եկեղեցին է եղել եւ հայերը հայկականացրել են, դրան նույնպես ռուս ուղապարի եկեղեցին գնահատական չի տալիս։ Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը մեկնաբանել է այս այցելությունը, նա դատապարտել է այն,
հայտարարելով, որ այդ այցը մեջբերում է սխալ եւ բարոյական եւ քաղաքական տեսակետներից։ Արդյոք նաեւ Շուշի մեկնելուց հրաժարվել են մի շարք դեսպաններ, Բաքվում դրան գնահատականներ տվել են։ Այո, իսկապես, բացի մեզ հայտնի այդ Մինսկի խմբի համանախագահ պետությունների ներկայացիչներից, Շուշի այցելելուց հրաժարվել են նաև մի շարք այլ եվրոպական երկրների ներկայացիչներ, մասնավորապես Նիդերլանդների դեսպանը, Գերմանիայի դեսպանը եւ այլն։ Դե իսկ Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների դեսպանների այդ որոշումը իհարկե համակարգված եւ համաձայնեցված որոշում էր։ Դա հավանաբար վկայում է այն մասին, որ Մինսկի խմբի համանախագահները չեն ճանաչում, չեն համարում Ղարաբաղյան խնդիրը լուծված, ինչպես պնդում է Ադրբեջանի արտգործնախարարը եւ նախագահը։ Ադրբեջանի արտգործնախարարությունը որևէ կերպ պաշտոնապես չի մեկնաբանել այն, որ Մինսկի խմբի համանախագահները հրաժարվել են այցելել Շուշի, բայց ադրբեջանական վերահսկվող մամուլը այդ որոշումը համարել է դեմարշ Մոսկվայի, Փարիզի եւ Վաշինգտոնի կողմից եւ հավանաբար որոշակի դիվանագիտական քայլեր Ադրբեջանը կձեռնարկի շատ շուտով։ Առայժմ ոչ պաշտոնական, բայց օրինակ նախկին արտգործնախարար Թոֆիկ Զուլֆուգարովը հայտարել է, որ Ադրբեջանի իշխանությունները պարտավոր են մեկուսացնել Ֆրանսիայի, Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների դեսպանների աշխատանքը։ Նրանց աշխատանքի համար անհնարին պայմաններ ստեղծել։ Հիշեցնեմ, որ սա նման առաջին դեսպանների այցը չէ Ղարաբաղ, մարտին նման այցելություն կազմակերպվել էր, բայց այդ ժամանակ ոչ թե Շուշի, այլ Ֆիզուլի, Գուբատլի եւ Լաչին։ Եվ այդ ժամանակ այցից հրաժարվել էր Գերմանիայի դեսպանը, որին անգամ դրա համար սպառնալիքներ էին հնչում Ադրբեջանում։ Եվ այդ ժամանակ նույնպես հայտարում էին անգամ, որ Ադրբեջանը պետք է դեսպանին պերսոնա նոն գրատա հայտարարի, բայց հետո համոզվեցին, որ դրա համար որևէ իրավական հիմք չկա, եւ սկսեցին խոսել այն մասին, որ այլ օրինական ձևերով անհրաժեշտ է սահմանափակել դեսպանի գործողությունները, որպեսզի անհնարին դառնա նրա աշխատանքը, մասնավորապես որ պաշտոնական անձինք հրաժարվեն նրա հետ հանդիպելուց, որ նրան չհրավիրեն պաշտոնական միջոցառումներին, որ գերմանական հիմնադրամները չկարողանան աշխատանք ծավալել Ադրբեջանում եւ գերմանական ընկերությունները չկարողանան մասնակցել Ադրբեջանում ենթակառուցվածքային նախագծերի տենդերներին։ Բայց այդ սպառնալիքներին ոչինչ չհետևեց եւ ես վստահ եմ, որ այժմ հնչող Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների դեսպանների հասցեին սպառնալիքներին նույնպես ոչինչ չի հետևի։ Արդյոք անսպասելի էր այն, որ Շուշի այցելած դեսպաների թվում են եղել նաև մեծ դաշնակից համարվող պետությունների դեսպանները։ Իսկապես Շուշի էին մեկնել ոչ միայն Ադրբեջանի համար այդպիսի բարեկամ երկրների դեսպաններ, ինչպիսիք են օրինակ Թուրքիան, Պակիստանը, Իսրայելը, Հունգարիան եւ Ուկրաինան, այլ նաև մեզ համար բարեկամ ընկերներ, ինչպիսիք են Բելարուսը, Թաջիկստանը, Վրաստանը։ Դե իսկ ամենաանսպասելին այն էր, որ Իլհամ Ալիևի հրավերը համաձայնվեց ընդունել Հունաստանի դեսպան Նիկոլաոս Պապերիգոսը։ Եվ դա անսպասելի է, հաշվի առնելով, որ Աթենքն ու Երևանը որոշակի երկողմ պարտավորություններով են, հա, կապված, եւ բացի այդ երրակողմ ձևաչափի Հունաստան-Հայաստան-Կիպրոս համագործակցությունը եւս որոշակի պարտավորություններ է ենթադրում։ Նշեմ, որ մինչ վերջերս Հունաստանը հետևողական է եղել Հայաստանի նկատմամբ ունեցած պարտավորությունների կատարման հարցում, եւ պատերազմի ժամանակ Հունաստանը միակ երկիրն էր, որի արտաքին գործերի նախարարը ժամանել էր Երևան եւ դրանով իր համերաշխությունն էր հայտնել Հայաստանի ժողովրդին։ Պատերազմի օրերին Ադրբեջանում սկսեցին սպառնալիքներ հնչել Հունաստանի հասցեին, թե իբր հույները Հայաստան վարձկանների են ուղարկում։ Ի պատասխան դրան Հունաստանը ետ կանչեց իր դեսպանին Բաքվից խորհրդակցությունների համար։ Ադրբեջանն էլ Հունաստանին իր դեսպանին ետ կանչեց։ Այսպիսի դիվանագիտական լուրջ լարվածություն էր առաջացել։ Հավանաբար պատերազմից հետո Ադրբեջանը ինչ որ անհասկանալի գործիքներ է գործարկել, որը ստիպել է հույներին վերանայել իրենց այս մոտեցումը, եւ այժմ պաշտոնական Աթենքը մեզ համար իսկապես շատ անհասկանալի եւ անսպասելի քայլ է կատարում, որին վստահ եմ Հայաստանի արտգործնախարարությունը դեռ կարձագանքի կամ ճիշտ կլինի, որ արձագանքի, ընդ որում կարծում եմ նույնիսկ կոշտ ձեւ արձագանքի տեղին կլինի, մանավանդ որ Հունաստանում եւս շատ շատերը այս քայլը անընդունելի են համարում։ Հունական
Greek Times անգլերեզու պարբերականը խստորեն դատապարտել է Հունաստանի արտգործ նախարարությանը այս քայլի համար։ Այդ պարբերականի մեկնաբան Paul Antoniopoulos-ը հայտարել է, որ տեղի ունեցածը անընդունելի է և որ Հունաստանը դավաճանում է իր դաշնակիցներին։ Կարծում եմ այս գնահատականը այդքան էլ հեռու չէ իրականությունից։ Շնորհակալություն արդյոք։ Հուլիսի 11-ին Թուրքիայում 3 քաղաքացիներ բարձրացել են Ստամբուլի Քադըքյոյի թաղամասում գտնվող հայկական Սուրբ Թագավոր եկեղեցու մուտքի պարսպի վրա և բարձր երաշտություն միացնելով սկսել էին պարել խաչի շուրջ։ Միջադեպի տեսանյութը հայտնվել է համացանցում և արժանացել Թուրքիայի հայերի և քրիստոնյա այլ համայնքների ներկայացուցիչների խիստ քննադատությանն ու պարսավանքին։ Թուրքիայի Մեջլիսի հայ պատգամավոր Կարոփալյանը նույնպես դատապարտել էր հայկական եկեղեցու նկատմամբ անարգանքը և երկրի ներքին գործերի նախարարությունից պահանջել էր հետաքննություն սկսել եկեղեցին պղծողների և դեպքին ականատես, սակայն անգործության մատնված ոստիկանների նկատմամբ։ Այսօր Ստամբուլի նահանգապետարանը հայտնել է, որ դեպքի առնչությամբ գլխավոր դատախազությունը հետաքննություն է սկսել և հայկական եկեղեցու նկատմամբ անհարգալից վերաբերմունք դրսևորած այդ 3 քաղաքացիներն արդեն ձերբակալվել են։ Եվրամիության անդամ երկրների արտգործնախարարներն այսօր Եվրամիության խորհրդի նիստում որոշում են կայացրել Ռուսաստանի դեմ ողորտային տնտեսական պայմանագրերը մինչև հունվարի 31-ը երկարաձգելու մասին։ Այդ մասին որոշումը հաստատվել էր հունիսի 24-ին տնտեսական պայմանագրերը, որոնք սահմանվել են դեռ 2014-ին, երկարաձգվում են տարին 2 անգամ մինչև հուլիսի 31-ը, այնուհետև մինչև հունվարի 31-ը։ Սահմանափակիչ միջոցառումների պատճառով դադարեցվել են բանակցությունները առանց վիզայի ռեժիմի և համագործակցության մասին նոր հիմնական համաձայնագրի հետ կապված, իսկ որոշ պաշտոնյաների արգելվել է մուտք գործել Եվրամիություն։ Հայտարարվել էր նաև առևտրի, ֆինանսական և ռազմական սահմանափակումների մասին, ինչին ի պատասխան պաշտոնական Մոսկվան արգելք էր սահմանել Եվրամիությունից մի շարք պարենային ապրանքների ներկրման համար։ Վրաստանի խորհրդարանում ծեցկրտուք է տեղի ունեցել ընդդիմադիր կուսակցությունների պատգամավորների և իշխանությունների ներկայացուցիչների միջև։ Կադրերը հեռարձակվել են վրացական հեռուստաընկերություններով։ Վրաստանի ընդդիմադիր հեռուստաընկերությունների ներկայացուցիչները և ընդդիմության անդամները ուժով մտել են Օրենսդիր մարմնի նիստերի դահլիճ և սկսվել է քաշքշուկը։ Ընդդիմության պատգամավորները պահանջում են, որ շենքի մուտքի մոտ հավաքված բոլոր վրացի լրագրողներին, որոնք պահանջում էին վարչապետ Իրակ Լիղարիբաշվիլիի հրաժարականը, թողնեն մտնել խորհրդարան։ Ի դեպ, միջադեպից առաջ ի նշան բողոքի խորհրդարանի կին պատգամավորների շատերը բարձրացել են խորհրդարանի խոսնակի ամբիոն և հրաժարվել են հեռանալ նիստերի դահլիճից։ Նրանց հայտարարությամբ միակ հարցը, որ պետք է քննարկի խորհրդարանը, վարչապետի հրաժարականի հարցն է։ Վրաց ընդդիմադիրները մինչ այս պահն էլ շարունակում են իրենց ակցիաները։ Իջեցնեմ, Վրաստանում ներքաղաքական վիճակը ավելի էր սրվել վրացի օպերատորի մահվանից հետո։ Օպերատորին և ևս մի քանի տասնյակ լրագրողի դաժանորեն ծեցել էին անցած շաբաթ ԼԳԲՏ համայնքի դեմ անցկացված ցույցերի ժամանակ։ Վերջին շաբաթների ընթացքում կորոնավիրուսի տարածման տեմպերը աշխարհում հավելանում են։ Այս ֆոնին մի շարք երկրներ վիրուսի տարածում կանխելու համար վերադառնում են կարանտինային սահմանափակումներին կամ խստացնում են գործողները։ Պորտուգալիայում կորոնավիրուսի նորաճախների հայտնաբերման հետ կապված փոխվել են ռեստորանների և սրճարանների փակ հատվածներ այցելելու կանոնները։ Այսուհետ հանրային սննդի կետեր այցելել ցանկացողները պետք է ներկայացնեն պատվաստման թվային անձնագիր կամ կորոնավիրուսի բացասական թեստի արդյունք։ Երկրի իշխանությունները թույլատրել են տեղում իրականացնել COVID-19-ի էքսպրես թեստեր, սակայն հաստատությունների տերերը չեն ցանկացել լրացուցիչ պատասխանատվություն դնել իրենց աշխատակիցների վրա։ Ես պատրաստվել եմ ներբեռնելով ծրագիրը թվային անձնագրերը ստուգելու համար, հաճախորդների համար չեմ գնել թեստեր, եթե ինչ-որ մեկը այցելի բացասական թեստի արդյունքով կընդունենք նրան, եթե ոչ, ապա նրան ստիպված կլինենք սպասարկել դրսի հատվածում, որտեղ չկան սահմանափակումներ։ Նմանատիպ միջոցներ են գործում նաև հյուրանոցների համար։ Այստեղ մնալ ցանկացողները պետք է ցույց տան պատվաստման թվային անձնագիր կամ բացասական թեստի արդյունք։ Համաճարակային վիճակը բարդանում է Իսրայելում։ Այստեղ երկրի առողջապահության նախարարությունը խստացրել է զբոսաշրջիկների կարանտինային կանոնները։ Այսուհետ բոլոր այցելուները առանց բացառության պարտավոր են ինքնամեկուսանալ երկիր ժամանելուն պես։ Ինքնամեկուսացման տևողությունը կախված կլինի ժամանման երկրից։ Կորոնավիրուսի ցածր տարածվածություն ունեցող երկրներից եկող զբոսաշրջիկների համար ինքնամեկուսացման ժամանակահատվածը կլինի ընդամենը 1 օր, իսկ նրանք, ովքեր կգան կորոնավիրուսի մեծ տարածում ունեցող երկրներից, 2 շաբաթով կամ 10 օրով։ Ի դեպ, Իսրայելի իշխանությունները գործարք են կնքել Pfizer ընկերության հետ կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի նոր խմբականակ գնելու համար։ Այս քայլով երկրի իշխանությունները փորձում են արագացնել պատվաստման տեմպերը երիտասարդների շրջանում։
Համաձայն պաշտոնական վերջին տվյալների Իսրայելում իմունացված է բնակչության 56%-ը։ Երկրում վերջին օրերին նույնպես ավելացել են կորոնավիրուսի նոր դեպքերը։ Վարակվածների մեծ մասի մոտ, ըստ առողջապահության մասնագետների, հայտնաբերվել է վիրուսի դելտա շտամ։ Հարևան Իրանում էլ չեն բացառել կորոնավիրուսի 5-րդ ալիքի բռնկումը։ Իրանի հարավային եւ հարավարևելյան շրջաններում նկատվում է դելտա շտամի տարածում, իշխանությունները փորձում են կանխել տարածումը, սակայն իրավիճակը նախորդ շաբաթների համեմատեականորեն վատթարացել է։ Ռոհանին ընդգծել է, որ չնայած այն բանին, որ երկրում օրական 500 000 մարդու պատվաստելու հնարավորություն կա, անհրաժեշտ է հետևել համաճարակային կանոններին։ Իրանում COVID-19-ով վարակվածների ընդհանուր թիվը հատել է 3,373,000-ը, մահացել է ավելի քան 85,000 մարդ։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 71-ով, հասնելով 226,459-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 3 դեպք, արձանագրվել է նաև մահվան 2 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահվրա է հասել այլ հիվանդությունների պատճառով։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 4,547-ի, եւս 1,108 վարակակիր մահացել է այլ պատճառներով։ Նախորդ օրվա համեմատ հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 73-ով եւ հասել 217,731-ի։ Այսպահին Հայաստանում բուժվում է 3,073 մարդ։ Այժմ համար այսքան ենք նախատեսել, կհանդիպենք Հորիզոնի գլխավոր թողարկմանը ժամը 22-ին առայժմ։ Օպերատորների հետևյալ կապուղիներով Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։